Խոսքը, որ ուզում եմ ձեզ հետ կիսվել, այսպես եմ վերնագրել, լույս լինի։ Մենք գիտենք, որ սա Աստծո հրամանն էր, որ հնչեց ստեղծագործության ժամանակ։ Իհարկե, այս ժամանակների մեջ, ասենք, բաներ են կատարվում, որ հավատացող մարդուն, Տիրոջը սիրող ընտրած մարդուն խիստ շատ անհանգստացնում է։ Եվ բնականաբար մտքեր կարող են առաջանալ, ես ուզում եմ դրանց հետ կապված խոսել։ Օրինակ ես վերջերս լսեցի, որ Շվեդիայում մի կնոջ են բան արել, ասենք, մեղադրել որպես մեղավոր եւ ոնց որ դատի ներկայացրել նրա համար միայն, որ ինքը իր խոսքի մեջ մեջբերում է կատարել, ցիտել է Աստվածաշնչից։ Այսինքն Աստվածաշնչի խոսքը մեջբերում անելը դարձել է այդ երկրի մեջ պետականորեն, ասենք ասած, ամրագրված, պատժելի։ Այսպես է, որպես թե բռնություն եւ այլ։ Կարծես թե ասենց մի թեմա, որը վտանգավոր է մարդկանց լսելուն։ Իհարկե, էսի պարզ մենք հասկանում ենք, սա ում միտքն է, ում ծրագիրն է, ով է այս հարցում շահագրգռված։ Մենք գիտենք, սա սատանայիսն է, խավարից է, որովհետև իրականության մեջ մենք գիտենք մի ճշմարտություն։ Խավարի ուժերը, սատանան իր մարդկանցով, իր զորքով, այն տեղերում հաջողություն ունի, որտեղ որ լույս չկա, բայց որտեղ որ լույսը ընկնում, իրականությունն է բացահայտվում։ Իսկ դու գիտեք, լույս այդ մի հասկանում ենք, մենք այդ չի նշանակում այս սովորական լույսը, այլ կյանքի, հոգևոր լույսը, ճշմարտությունը կյանքի։ Երբ որ ճշմարտությունը միտեղ հայտնվում է, այնտեղ խավարը ցրվում է, այնտեղ ստությունը բացահայտվում է եւ արդեն կարող են մարդիկ հասկանալով, գիտենալով, արդեն խավված չլինելով, արդեն իմանալով ընդունեն այդ իրականությունը կամ մերժեն այդ իրականությունը։ Այդպես է։ Եվ գիտեք, խավարի սատանայի զենքը, գլխավոր զենքը սուտն է։ Սուտը դա ինքը տեղով խավար է։ Այսինքն ստի մեջ ծածկված բաներ կան։ Ճշմարտությունը պարզ է, զուլալ է, իրականությունը ցույց տվող է, իրականությունը վեր հանող է, բայց խավարը ամեն ինչ ծածկում է։ Հենց սովորական անգամ ֆիզիկական լույսի եւ խավարի լավն ու վատը տեսնում ենք։ Այո, լույսը հաճելի է մարդուն, սիրելի է մարդուն, որովհետեւ նրա, ասենց ասած, տեսադաշտը, նրա հասկացողությունները պարզանում, ամեն ինչ տեսնում ես, հասկանում ես եւ կարող ես քո քայլը գցել։ Բայց եթե միտեղ խավար է, այդ խավարը մի հատ ծածկոցի նման է եւ ամեն բան ծածկված է։ Լիքը բաներ կա քո շրջապատում, ոչինչ չես նկատում։ Վտանգ էլ կա, ուրիշ բան էլ կա, դու չես նկատում։ Եվ դրա համար էլ տեսնում ենք, այո, սատանան ամեն ինչ անում է, որպեսզի ճշմարտությունը, Աստծո ճշմարտությունը, այսինքն կյանքի լույսը չհայտնվի, հակառակ, ծածկված մնա։ Եվ տեսնում ենք, նորից եմ ասում, վերջի ժամանակներում կարծես թե շատ հարցերում հաջողություն է հասել, պետությունների մեջ պետական մակարդակներով որոշումներ կան, օրենքներ կան, որոնք արգելում են ավետարանը, թույլ չեն տալիս ինչ-որ միջավայրում, երեխաների միջավայրում, դպրոցականների միջավայրում դա ներկայացվի, խոսվի, հանվում են շատ տեղերից, եւ կարծես թե տպավորություն է, որ գնալով ավելի է իրան չարը այդ բաների մեջ հաջողություն ունենում, բայց դա խաբուսիկ է, լավ իմանանք։ Իրականությունը այսպիսին է, ես ձեզ ասեմ, տեսեք, ես վերնագիրը այսպես էի ներկայացրել, չէ, լույս լինի, ասեցի, սա Աստծո հրամանն էր, երբ որ ինքը ստեղծագործությունը իրականացնում էր, տիեզերքն էր ստեղծում այս ամենը։ Եվ գրված է հենց առաջի օրվա իր գործը, Աստծո գործը, հենց ասենք ասած լույսը ստեղծելն էր, լույսի ստեղծագործությունն էր։ Ասում է, կարդամ ձեզ համար Ծննդոց առաջի գլուխ, առաջինից 4-րդ խոսքերը, ասում է, սկզբում Աստված ստեղծեց, կներեք, երկինքն ու երկիրը, եւ երկիրը անձև ու դատարկ էր, եւ խավար կար անդունդի վրա,
եւ Աստծո հոգին շրջում էր ջրերի վրա։ Եվ Աստված ասեց. լույս լինի, եւ լույս եղավ։ Եվ Աստված տեսավ լույսը, որ բարի է, եւ Աստված բաժանեց լույսը խավարից։ Ուրեմն, այո, այստեղ հետաքրքիր է, ներկայացնում է, որ Աստված հրամայեց եւ լույս եղավ, եւ լույսը բարի էր, եւ Աստված լույսը խավարից բաժանեց։ Ընդ որում հետաքրքիր է, որ դեռ Աստված լուսատուներ չէր ստեղծել։ Այսինքն աստղեր, արեգակ, ինչ որտեղ նաև լուսին, որ նույնպես լուսատու է այն առումով, թեկուզ իր սենց միջի լույսը չունի, բայց նա կարողանում է արեգակի լույսը անդրադարձնել երկրի վրա եւ գիշերը լուսավորեր, չէ՞։ Լուսատները հետո ստեղծվեցին, բայց Աստված ասեց լույս լինի եւ լույս եղավ։ Սա մեկ ուրիշ լույս։ Հիմա տիեզերական ինչ որ լույս, ամենայն դեպս այսպես է Սուրբ Գիրքը ներկայացնում։ Եվ սրատակ մենք միշտ իհարկե հասկացել ենք, այո, դա ֆիզիկական, տեսանելի, մեր աչքին ընկալելի լույսն է միայն, այդ հրամանով ստեղծվեց լույս, որը բարի է իրոք մեզ համար, բայց հետաքրքիր է հետագայում Պողոս առաքյալը այս նույն հատվածը Աստծո Սուրբ Հոգուց առաջնորդված ինչ ձև է ներկայացնում։ Խոսում է արդեն այս հրամանը, որ Աստծուց եղավ, որ թող լույս լինի եւ հրամանը իրականացավ, լույսը եղավ։ Դա նաև Աստծո հրամանն է հոգևոր լույսի համար։ Աստված ոչ միայն այս ֆիզիկական կյանքի համար լույսի լինելու համար է հրաման տվել եւ իր հրամանը կատարվել է, նաև հոգևոր լույսի համար է հրաման տվել եւ այդ հրամանը կատարվում է։ Եվ կարդամ ձեզ համար Կորինթացիների 2 Կորինթացիների թղթից 4-րդ գլուխ 3-ից 6 խոսքերը։ Տեսեք ինչ է ներկայացնում Պողոսը։ Խոսում է իր ավետարանը քարոզելու մասին, որտեղ ինքը կանչված էր Աստծուց, որ ասենցնես գրված էր հեթանոսների մեջ լույս լինի։ Եվ իր լույս լինելը ինչպես էր արտահայտվում, նա խոսում էր ավետարան, որը հենց Աստծո լույսն է։ Նա խոսում էր Քրիստոսի մասին, որը Աստծո լույսն էր աշխարհին հայտնված։ Այսինքն նրանցով մարդիկ կյանքի լույս են ընդունում։ Նրանով մարդը սենց լուսավորվում, հասկանում է, գիտակցում է ճշմարիտ իրականությունը հոգևոր, տեսնում է իր կորուստ գնալը, կորուստի ճանապարհի մեջ լինելը, հասկանում է, որ կա դժոխք, դրախտ, կա հավիտենական կյանք, հավիտենական տանջանք, գիտակցում է, որ կա չար սատանա, որ իրան խաբում է, մոլորեցնում է, եւ հասկանում է, որ Աստված իրան սիրում է եւ կանչում է ավետարանով։ Այս բանը կյանքի լույս է իրոք։ Մի գիտություն, որ մարդը ընդունելով կյանք է ստանում։ Եվ ասում է, իսկ եթե մեր ավետարանը ծածկված լինի, նա կորածների մեջ է ծածկված, որոնցում այս աշխարհի Աստվածը, կներեք, այն անհավատների սրտերը կուրացրեց, որ Քրիստոսի փառավոր ավետարանի լուսավորությունը չծագե նրանց վրա, որ աներևույթ Աստծո պատկերն էր։ Որովհետև մենք ոչ թե մեր անձերն ենք քարոզում, այլ Տեր Հիսուս Քրիստոսին, որ մեզ ձեզ ծառաներ Հիսուսի համար։ Որովհետև Աստված, որ ասեց, թե խավարից լույս ծագե, ինքը մեր սրտերի մեջ ծագեցրեց Աստծո փառքի գիտության լուսավորություն տալու համար Հիսուս Քրիստոսի դեմքումը։ Տեսեք, նա խոսեց նրա մասին, որ սատանայի աշխատանքը սրանում է կայանում, որպիսի ինչ անի, ավետարանը ծածկված պահի եւ կուրացնի մարդկանց սրտերը, որ այդ ավետարանի փառավոր լուսավորությունը նրանց վրա չծագի, Քրիստոսի, որը ներկայացնում է աներևույթ Աստծո երևույթական, ոնց որ ասած, ներկայացած կողմը, Հիսուս Քրիստոսին։ Եվ էս է ասում, այո, սատանայի նպատակը ծրագիրը սա է, ամեն կերպ արգելք լինի, որ այդ ավետարանը չհասնի մարդուն։ Բայց ինչ է ասում, ասում է, բայց Աստված այս հրամանը տվեց, ասում է, որովհետև եթե Աստված ասեց խավարից լույս ծագե, տեսեք հիմա ինչ մեկնաբանություն է սրան տալիս, ասում է, ինքը մեր սրտերի մեջ ծագեցրեց Աստծո փառքի գիտության լուսավորությունը տալով Հիսուս Քրիստոսի դեմքում։ Այսինքն այս հրամանի մեջ նաև սա էր պարունակված, եւ կարելի ասել գլխավորը հենց սա էր նաև, որպիսի այս հրամանով մարդկանց սրտերի մեջ Քրիստոսի ավետանի լուսավորությունը ծագի, լույսը ծագ լինի, անպայման մարդկանց կյանքի մեջ Քրիստոսի լույսը գա, ավետարանը գա,
Փառք Աստծուն սրա համար։ Ուշադրություն դարձեք, երբ որ Տերը խոսեց, ասում է եղավ, չէ՞։ Այդ նույն խոսքը խոսացել է, հնարավոր չի դրա դեմը կանգնել։ Իշքան էլ կուզեն հակառակվեն, իշքան էլ կուզեն իրենց օրենքները դնեն, արգելքները դնեն, սահմաններն ու սահմանափակումները դնեն, Աստծո բերանից դուրս է եկել խոսքը։ Եթե այդ խոսքով ֆիզիկական լույսը, տեսանելի լույսը ստեղծվեց եւ եղավ, եւ այսօր մարդիկ դրանից օգտվում ապրում են դրա մեջ, այդ խոսքով նաեւ հոգեվոր լույսն է եղել։ Քրիստոսը հայտնվել է աշխարհին։ Քրիստոսի ավետարանը խոսվում է աշխարհի մեջ եւ դրա դեմ կանգնել անհնարին է, որտեվ դա Աստծո հրամանով է լույս լինի։ Ընդ որում, ինչպես որ այս սովորական ֆիզիկական լույսը ամենքի վրա է լուսավորում, ամենքի, այնպես չի ոմանց վրա, այնպես էլ այդ լույսը ամենքին պիտի հասնի։ Ամենքին հասանելի է լինելու։ Չկա մի արգելք, որ կարողանան որևէ մեկի կյանքում արգելեն եւ դա չհասնի մարդուն։ Այդպիսի բան չկա, այսպես է։ Եվ Տեր Հիսուս Քրիստոսն էլ հենց իր անձի հետ կապված խոսում էր. Ես եմ աշխարհի լույսը, չէ՞։ Կամ ինքը, երբ որ իր ծնունդի մասին խոսում է Հովանու 1:9, եթե հիշում եք, այսպես էր խոսքը գնում, ասում էր. նա է աշխարհի լույսը, չէ՞, որ աշխարհ եկած ինչ ամեն մարդու լուսավորում է։ Ուշադրություն դարձնում եք, ինչքան մարդ որ աշխարհ է եկել, ինչքան որ ծնվել եկել է աշխարհ, այդքան մարդու Քրիստոսը ինչ անում, լուսավորում է։ Վերջ, Աստված հանձն է առել այս գործը, Աստված խնամք է տանում մարդու համար։ Եթե Քրիստոսը, Աստված, եթե իր որդուն մեզ համար տվեց, այդ թանկ պարգևը իրականացրեց, այդ կարևոր գործը կատարեց, որ մարդը փրկվի, Աստված նաև այս կարևոր գործն էլ հրամանով, ասենց ասած, որոշել եւ իրականացնում է, որ ամեն մարդ Քրիստոսի լույսով լուսավորվի։ Եվ հենց էսի ցույց է տալիս, որ անպարտելի է ավետարանը։ Ինչ ամրոցներ, ինչ աշտարակներ, ինչ պարիսպներ կուզեն դնեն դեմը, ինչ արգելքներ կուզեն դնեն դեմը, հո Աստծուն էլ չեն կարող արգելեն։ Լավ ավետարանը, այդ գիրքը օրինակի համար, կամ ավետարանի չին, քարոզ չին արգելեցին, Աստծուն էլ հո չեն կարող արգելեն։ Մարդիկ կան, լիքը մարդիկ վկայում են այս մասին։ Իրենք ոնց քարոզ չի են հանդիպել, ոչ խոսք են լսել, ոչ մի բան։ Բայց Աստված իրանց անձնական հանդիպումով անգամ Տեր Հիսուս Քրիստոսը հայտնվել է եւ նրանք դարձել են հավատացյալ։ Անցած տարի կարծեմ մենք բան ունեինք, ասենք հյուր ունեինք, որ պատմեց թե ինչպես է ինքը Քրիստոսին դարձել։ Ինքը ազգությամբ լավ, բանով կրոնով մուսուլման էր, որ գնացել էր մուսուլմանության մեջ ընդունված այդ հաջը, որ իրենց սենց ասած տիրոջ գերեզմանը, չէ, Մուհամեդի գերեզման, հաջ էր գնացել եւ այնտեղ Տերը իրան այցելություններ եւ ինքը ընդունել էր Քրիստոսին։ Եվ որ մարդիկ ասում հավաքվել էին, ասում են ուրախացած էլի, որ իր բարեկամը գնացել է, դա պատվական բան է էլի, ասենք մուսուլմանության մեջ հաջա գնացել, հետ եկե, պատմի ինչ եղավ, դա ասում գնաց այնտեղ քրիստոնյա դառա եկա, ասում ծիծաղում են, կարծում են թե ես կատակ եմ անում։ Բայց իրոք ինքը ընդունել էր Քրիստոսին։ 7 տարի հետո նոր ավետարանա ձեռքենքի ավետարանա կարդաց է։ Ինչ եմ ուզում ասեմ, հա ավետարանը արգելեցին, էս արին են, բայց կարող է Աստծուն կարողանան արգելեն, որ Աստված հայտնվի մարդկանց, խոսա մարդկանց հետ, գործի մարդկանց հետ։ Եղբայրը կարդաց, ասում Աստված իրեն բան չթողեց, ասենց ասած առանց ճանաչողության չթողեց, ասում թեկուզ մարդիկ չարություն անում էին, բայց այնպես չի, որ միամիտ էին անում, չէ՞։ Լավ հասկանում էին, որ ոնց ասած Աստծո կամք չի։ Այսինքն գիտակցում էին, հասկանում էին Աստվածով է ինչա ուզում իրենցից։ Աստված բացել էր։ Այնպես որ սա ճշմարտություն է, իրականություն է։ Եվ Սուրբ Գիրքը հիշում եք, օրինակ Մատթեոս 24-րդ գլխում Հիսուսը երբ որ խոսեց, թե երբ կգա այս ամեն ինչի վերջը, ասեց եւ այս արքայության ավետարանը ինչ կլինի, ողջ տիեզերքով կքարոզվի եւ այն ժամանակ միայն կգա վերջը։ Այսինքն ինչ նշանակում։
Այդ վերջի ժամանակների մասին, որ Սուրբ Գիրքը ներկայացնում է, որ մենք այդ ժամանակների մեջ ենք, որ շատ չար ժամանակներ կլինեն եւ ասենց աշխարհակալ տերություններ կլինեն, որոնց ղեկավարները չարի ծառաներ են եւ կհնազանդվեն ներին, ամեն ինչ կանեն, որ արքայության ավետարան չքարոզվի, այս խոսքով Տերը էս ասեց, հնարավոր չէ արքայության ավետարանը պետք է աշխարհի բոլոր մինչեւ վերջ քարոզվի։ Թե բանից, ասենց ասած, աշխարհագրական տեսանկյունից բոլոր անկյունները պետք է մտնի, թե ժամանակային տեսանկյունից բոլոր ժամանակներում պիտի քարոզվի։ Չեն կարող արգիլել։ Եվ նաև այս հարցն է պարզ ու հստակ, ուշադրություն դարձեք, մարդը կարա մտածի իր մեջ ասի, այս ինչ մարդը ոնց կարա աղմ ապաշխարի, օրինակ իր շրջապատը, իր ընտանիքը անհավատա, կամ այս ինչ ազգի մարդը ոնց կարա ապաշխարի, որովհետև այնտեղ ավետարան գուցե չկա, կամ չի հասնում, չի խոսվում, կամ այդ կրոնի ոգու սենց կապված ժողովուրդ են, չեն կարող ազատվեն դրանից։ Մի անհանգստացեք, Աստված նրանց համար խնամք է տալու, որտեղ հրաման է դուրս եկել, այդ հրամանը իրանց էլ է վերաբերում, լույս լինի։ Եվ իրենց կյանքում պիտի անպայման Աստծո փառքի լույսը ինչ անի, ծագի։ Այլ բան է, իրանք ինչպես կվերաբերվեն այդ լույսին։ Գիտեք, այսօր աշխարհի մեջ հենց ասենք կենթանական աշխարհում, թեկուզ այս ֆիզիկական աշխարհում նայենք, լույս կա, շատերը այդ լույսի սենց ասած ձգտողներ են, բույսա, կենթանիա եւ այլը, այդ լույսով ապրողներ են, սենց ասած, իրանց համար դա կենսական նշանակություն ունի, սիրում են լույսը, գալիս են լույսին, չէ, բույսա, կենթանիա, բայց կենթանիներ էլ կան, որ խավարասերներ են, չէ, կոչվում։ Այդ նույն լույսը կա, բայց իրանք խավարն են սիրում։ Եվ դուք գիտեք, հիմնականում խավարասեր կենթանիները, որոնք այն կարգի են չեն սիրում լույսը, ֆիզիկական լույսը, չեն սիրում, որ չեն ուզում հանկարծ այդ լույսը իրանց աչքերի մեջ են գնի, եւ հետաքրքիր է Սուրբ Գիրքը Տեր Հիսուս Քրիստոսն էլ հենց այդպես էլ նաեւ հոգեվոր իրականության մեջ է ներկայացնում։ Իսկ այն մարդը, որ Աստված լուսավորեց, տեսավ, գիտակցեց, լավ էլ հասկացավ, եւ ինքը, ասենց ասած, մերժում է այդ լույսը, չուզում այդ լույսին գա, իրան կույրի տեղա դնում, իրան չտեսածի նմանապահում, չհասկացածի նմանապահում, շարունակում է տենց, այդպիսի մարդը կկուրանա։ Ես ուզում եմ հիշեցնել օրինակ Հովհաննես 9-րդ գլուխ 39-րդ խոսքը, հիշում եք, 9-րդ գլխում ներկայացված է մի կույրի բժշկություն։ Կույր մարդ էր եւ Տերը նրան բժշկեց եւ փարիսեցիները, դպիրները, ղեկավար հոգևոր մարդիկ ստիպում էին այդ կույրին, որ ասեր, թե Հիսուսը մեղավոր մեկն է։ Ոնց որ իր բերանով ասեր, մեղավոր է Հիսուսը։ Էնել ասում է, ոնց թե մեղավոր է, եթե մեղավորներ ոնց կներ, Աստված իր ձայնը կլսեր, ես ով է լսեր, որ ի ծնե կույրը բժշկվի։ Եվ հակառակ մի հատ էլ իրանց հանդիման է, ասես զարմանում են, որ դուք չեք ճանաչում Հիսուսին։ Եկել եք ինձ եք հարցնում։ Եվ իրանք վռնդեցին իրան, չէ։ Ասին ոնց որ դու կույր ես, եկել ես մեզ դաս ես տալիս, մենք առաջնորդ մարդիկ ենք, մենք ղեկավար մարդիկ ենք, մենք Աստվածաշունչ ենք կարդացել։ Բայց ինչ եղավ ասում է Հիսուսը, երբ որ հանդիպեց այդ կույրին, այսպիսի բան ասեց 35-րդ խոսքում ասում է Հիսուսը լսեց, որ նրան դուրս արին եւ նրան գտավ ու ասեց նրան. դու հավատում ես Աստծո որդուն։ Նա պատասխանեց եւ ասեց. Տեր, ով է նա, որ հավատամ նրան։ Հիսուսն էլ նրան ասաց. տեսար էլ նրան եւ քեզ հետ խոսողն էլ նա ինքն է։ Եվ նա ասաց. հավատում եմ Տեր, եւ երկրպագեց նրան։ Եվ Հիսուսը ասեց. ես դատաստանի համար եկա այս աշխարհքը, որ չտեսնողները տեսնեն եւ տեսնողները կուրանան։ Տեսնում եք։ Տերը եկել է աշխարհ, որ չտեսնողները տեսնեն, անպայման նրանք բժշկվի նրանց հոգու աչքը։ Անպայման այդ նրանց սրտի մեջ ավետանի լույսը գա, այդ հոգու աչքը գործի, տեսնի, որտեվ լույսը այդ հոգու աչքին պետք։ Ես սրա համար եկա ասում է աշխարհ։ Այո, Տերը հենց այդ լույսն է, բայց էս էլ է ասում, որպեսզի չտեսնողները տեսնեն, այո, բայց նրանք որ տեսնող են, բայց իրանք սենց են պահում, իրականության մեջ տեսնում են, հասկանում են, գիտակցում են, բայց այդ տեսածը, հասկացածը, գիտակցածը չի ազդում, որ իրանք թողնեն իրանց չարությունը, իրոք հավատան, գան, ապաշխարեն, ասում նրանք ինչ դառնան, կուրանան։
Հետագայում ասում շարունակության մեջ ասում փարիսեցիները հասկացան, որ իրենց համար ասա ասվում։ Իրականության մեջ տեղ կա ասում դուք ձեր աշկերը խփեցիք, ձեր ակաժները խփեցիք, որ անգար չտեսնեք, որ անգար չլսեք, մի բան իմանաք, սրտով դառնաք ինձի, ես էլ ձեզ բժշկեմ, ասում է։ Ասում դրանից հետո էս ասում, ես ձեր աշկերը պիտի խփեմ, ես ձեր ակաժները պիտի խփակեմ, որ իրոք ձեր վերջացավ։ Դուք ընտրել եք էսի, ես էլ կնքեմ դա, հաստատեմ դա։ Այո, սա էլ կա, մարդ պիտի զգուշ լինի, այսինքն քանի դեռ Աստծո լույսը իր սրտի մեջ թափանցել է, ինքը գիտակցում է, հասկանում է այդ թեմաների կարևորությունը իր կյանքի համար, բայց շարունակում է ասենց չփոխված կյանք, առանց ապաշխարության կյանքով ապրել, պետք է զգուշ լինի, գուցե մի օր Տերը ասի քո ընտրությամբ թող քեզ լինի, վերջացա քո լույսը։ Տեսնում էին աշկերդ, բացվել էին աշկերդ ինչի համար, որ հասկանաս, տեսնես իրականությունը, դու քո քայլը կատարես, դեպի Աստված դառնաս, ապաշխարես, որպեսզի դառնաս լույսի որդի, ոչ թե մենակ սիրտդ լուսավորվի, աչքդ լուսավորվի, դու հասկանաս իրականությունը, այլ այդ լույսի իրականության մեջ ապրես։ Եվ շատ ժամանակ իրոք զարմանում ես, էլի ասենք մարդկանց, որ խավարն է սիրում, քան թե լույսը, ինչպես Հովանու 19-ում Տերը ասեց, եւ սա է դատապարտությունը, որ լույսը եկավ աշխարհ եւ մարդիկ խավարն ավելի սիրեցին, քան լույսը։ Ամառ ինչ կա այդ խավարի մեջ։ Ինչ կա այս աշխարհի մեջ։ Աշխարհ նկատի ունեմ այս ոչ թե ուղղակի ստեղծագործության մեջ, չէ, այս մարդկային կեղտոտ հարաբերությունները, սկզբունքները, ապրելաձևը, աչքի ցանկություն, մարմնի ցանկություն եւ այս աշխարհի ամբարտավանությունն է ուղղակի։ Իրար քցել, իրար խաբել, անհավատարմություն, ստել, լրիվ խավար աշխարհ, որ ասում է իրոք խավար։ Չես կարա հանգիստ ապրես այս աշխարհի մեջ։ Եթե օրինակի համար դու իմանայիր, որ ամեն ինչ դիմացդ հասկանալի է, կանխատեսելի է, քեզ ոչ մեկ ծածուկ բան չի անի, չի խափի, չի ֆռցնի, չի մոլորեցնի, հանգիստ չէ կլներ։ Բայց հիմա որտե մտնում ես, լարված ես կոպիտ ասած են մեր բանով ասած մեր ուղեղները միլիոնի վրա աշխատում ենք, որ մեզ չխափեն հանգարց։ Որ մի բան էլ այն չի լում, ասում ենք, տեսնես սրանք որտե մեզի խափին, որ գլխի չընկանք։ Էսի խավարն է, լարված կյանք, քցոցի, անհավատարմություն, չգիտես ընկերդ քեզ եկուս գդավաճանի, թե հավատարիմ կլնի, չգիտես բարեկամդ քո կողքին կլնի, թե հակառակ մի հատ էլ քեզ կբամփասի ու կչարախոսի, քեզ կհարվածի, քո տակը կփորի, անկանխատեսելի, հենց խավարը այն է, որ ինչ-որ ծածկում է, որ դու չես տենում, որ չես տենում, ինչ-որ չես տենում, վախ կա արդեն, դու չգիտես ինչ է քեզ սպասում։ Բայց լույսի մեջ խաղաղություն կա, ժողովուրդ ջան։ Աստծո մեջ խաղաղություն կա։ Լտեսեք, Տեր Հիսուս Քրիստոսը ինչ կար չկար, որ կարող էր իրեն հետևող մարդու հետ պատահել, հանդիպել։ Տեր այդ ամեն ինչը պարզ, դեռ չեկած ասում էր, որ մարդիկ իմանան ինչ ճանապարհ են մտել, ինչ է իրանց պատահելու, ինչ է իրանց գլխին գալու, չէր ծածկում։ Ասում էր ինձ հալածեցին, լավ իմացեք, ձեզ էլ են հալածելու, թեկուզ դեռ չէին հալածե։ Հենց էսի լույսի գործ է, որ Տերը ամեն ինչ քո համար պարզ, հստակ, ասենց ասած, ակնառու է դարձնում, իմացի։ Ես չեմ ուզում դու չիմանաս։ Լույսի մեջ ամեն ինչ պարզ է։ Տերը ասում էր, սենց բաներ կլինի, հաշիվ արեք, նստեք հաշվարկ արեք։ Ասում է իրեն դարձած ժողովրդին, իրեն հետևող ժողովրդին դառավ ասեց, ով որ էս բաները հաշվարկ չանի, այսինքն էս բաներ կկատարվի, դուք պետք է ճիշտ ընտրություն լինեք, անեք։ Եթե չէ, կեսից հետ եք դառնալու, չեք կարնալու ինձ աշակերտ լինեք, ինձ հետևեք։ Ասենք շատերն էլ հակառակ, այդ խավարը իրանց համար դուր է գալու, դրա համար խավարը ավելի սիրեցին։ Մարդկանց լոզունգը գիտեք, շատերը ասում են, քանի սուտը դուրս է եկել, նեղություն չեն քաշում։ Իրանց սուտը իրանց համար օրհնություն են սարքել։ Այ խելոք, եթե դու կարաս սուտ խոսաս, Այդ քեզանից ավելի վերանսուտասանի դու կարաս հանդիպես, բա դրա մասին չես մտածում։ Որ քեզ կարան սուտասին, ես խափին, ես ֆռցն, անենց օրը քցի, անենց տակտաս, անենց վնասների մեջ եթաս։ Այդ սուտով պետք է անի, այն սուտը, որ դու հավանում ես։ Ոնց ես հավանում։ Ինչ եմ ուզում ասեմ, այդ սուտ կեղտոտ կյանքը, չար կյանքը միթե կարելի է հավանել։ Աստված այսօր իր ավետարանով լույսի է մեզ կանչում։ Խավարից գանք լույսի մեջ, խաղաղության մեջ, սիրո մեջ։ Չենք ասում այս աշխարհից դուրս են գալու, այս աշխարհի մեջ ենք լինելու։
Բայց Աստված մեր Տերն է, մեկ, երկրորդն էլ այս աշխարհը հավիտյան չի մնալու։ Այս աշխարհը շուտով կանցնի, ասում եմ, աշխարհն էլ կանցնի, իր ցանկություններն էլ կանցնի։ Անցնելու է, այս խավարը վերջանալու է, հրամանա դուս եկել, լույս լինի։ Այդ լույսը պիտի թակավորի։ Անես լույսա դա, որ այն խավարը վերջանալու է, որտեղ որ լույս կա, խավար չկա, այտենց լույս է էսի։ Շուտով այս խավարը վերանալու է։ Այս չարություններն ու անիրավությունները վերացնելու է Աստված։ Եվ լույսի կյանք է ստեղծվելու, լույսի թակավորության մեջ կյանքն է լինելու։ Տերը հրավիրում է, եկեք իմ լույսին։ Դառեք լույսի որդիներ, դուք լույսի որդիներ դառեք, ոչ միայն լուսավորված, այս լույսից ծնված, մաքուր, սուրբ, բարի, արդար, ճիշտ ապրող, այտենց դառեք։ Ծնվեք Աստծուց, ծնվեք Հիսուսից։ Աստված մեզ օրհնի, որ մենք իրոք հավանենք լույսը, սիրենք Աստծո լույսը եւ մերժենք խավարն ու անիրավես կյանքը եւ գանք Աստծո լույսին։ Եվ ես մտածենք, թեկուզ այսօր խավար է զորանում աշխարհի մեջ, բայց դրա վերջը լինելու է։ Թեկուզ այսօր աշխարհի մեջ խավար է զորանում, որ ավետանի դեմը կանգնի, բայց չի կարողանալու կանգնել։ Աշխարհի մեջ մինչև վերջ ավետանը լինելու է, խոսվելու է, քարոզվելու է, Աստված մինչև վերջ մարդկանց հետ գործ է ունենալու։ Դանիելի մարգարեությունը նույնպես դրա վկայությունն է, որ չար բաներ է ներկայացնում, չար ժամանակներ եւ ասում է, Աստծուն ճանաչող ժողովուրդը զորացավ եւ գործեց։ Չկա դες բան, որ արքիլի Աստծո լույսին։ Աստված է հրամայ է, լույս լինի։ Այդ բերանը խոսել է, վերջ, դա պիտի լինի։ Եվ սուտով լույսը թակավորելու է, այսինքն խավար չի լինելու բնավ։ Ուրեմն քանի հնարավորություն ունենք գանք լույսին Աստծո։ Աղոթք անենք։